Բարև ձեզ, առաջին ալիքի եթերում ականատեսն է իրական պատմությունների շարքով։ Մենք ենք ձեր հեռուստահարթակը, հեռուստատեսության Սուրաճկը։ Շաբաթ օրը այս ժամին գաղտնի նկարահանումներ են, ծեծու ջարդ, խաբեություն, կեղծ վճիռներ, մի խոսքով, լրագրողական հետաքննության ու բացահայտումների օրը շաբաթ է, ականատեսի աչքերով իրական պատմություններ, իրական հերոսներով։ Իսկ մենք ոչ միայն խոսում ենք, այլև ցույց տալիս, այսօր մենք ձեզ ցույց կտանք։ Դոկտոր Խաբեբան, սա ականատես իրական պատմություններ, օպեներ հետո ականատեսը կներկացնի, թե էլ ինչի է ընդունակ Խաբեբան։ Մինչև պատմությունը լսերը նախ ծանոթանանք ականատեսի հետ։ Գայանեն այսօրվա մեր հերոսն է, նա կյանքում միայն մի բանի շնորհիվ է հաղթում՝ իր հանդարտությամբ ու համբերատարությամբ։ Դիտենք նրա մասին պատմող տեսանյութը, ծանոթանանք Գայանի հետ, հետո կիմանանք նրա իրական պատմությունը։ Այսօրվա ականատեսը Գայանե Խալացյանն է, օպեներ հետո կլսեք ականատեսի իրական պատմությունը։ Նրա օրն առայժմ անցնում է ծնողների դատական գործերին հետևելով։ Ահա որ է, ուղղակի ես կարող եմ ասել, ոչ ընդմիջման ժամ ունեմ։ Փաստաբանական գրասենյակներ, նամակներ, հանդիպումներ իրավաբանների հետ, մի խոսքով ականատեսի օրն անցնում է նրա կամքից անկախ։ Ու վերջի չի երևում ամենակարևորը։ Կնյարթայնանա, կբարկանա, բայց երբեք արտակուստ ցույց չի տա։ Զսպված է, ունի հանդարտ բնավորություն։ Ես հավասարակշիռ մարդ եմ, կարողանում եմ բոլոր դեպքերում իմ հույզերը կառավարել, բայց ես կարծում եմ չեմ կարող խոստանալ, որ միշտ դա այդպես կլինի։ Ականատեսի իրական պատմությունը հենց այս բնակարանի մասին է, որը խլում են նրան ընտանիքի ձեռքից։ Հիշում է Խաբեբայի խոսքը, ինչից ու ինչպես սկսվեց։ Դուք այստեղ հյուր չեք, երբ կուզեք կգաք, կգաք ձեր թուչը կճաշակեք, չգիտեմ ինչեր կանեք։ Գոյության պայքարը Գայանեին առաջ է մղում, ուժեղ կնոջ դասական օրինակ է։ Թե ուժեղ մարդ եմ, որոշ դեպքում իմ ծանոթներն ու շրջապատը այդպես է ասում, որ ես ուժեղ մարդ եմ։ Ռոպեներ հետո կլսեք ականատեսի իրական պատմությունը նախքան այդ բլից հարցեր, որ ավելի լավ ծանոթանանք ականատեսի հետ։ Ընդդեմ որտեղ ես հանգստանում եմ երեխաների կողքինը։ Երբեք ինչ չեմ անի, մարդ չեմ սպանի։ Ազատ ժամանակ քիչ եմ ունեմ, գրեթե չեմ ունեմ, եթե ունեմ, մշակութային կյանքի ակտիվ մասնակից եմ։ Իմ կարգախոսը՝ արածների համար չփոշմանել, փոշմանել չարածների համար։ Ինձ համար կարևոր է լավ մարդ դաստիարակել երեխաներից։ Շատ բան կարող եմ, եթե հնարավորություն ունենամ։ Գանե Խալացյան, 33 տարեկան, մեր ամենաաննկուն ականատեսը։ Իրանցիները վերջերս Երևանում շատ էին, իրանցիների եւ հայերի հարաբերությունները գրեթե օրինակելի են, սակայն վստահությունը երբեմն հնարավոր է լինում չարաշահել։ Երևանցի տանտերը ոչ միայն վրընդվում է սեփական բնակարանից, այլև ստիպված է $50,000 համարժեք դրամ հատուցել, ականատեսն է պատմում։ Խալացյանների ընտանիքը 2008-ին ծանոթանում է Իրանի Իսլամական Հանրապետությունին ժամանած Բոմեն Էդվինի հետ, որը ցանկություն է հայտնում գնել նրանց բնակարանը։ Մարդասիրական ու բարի դրացական հարաբերությունները կեղծիքի ու խճճված պատմության են վերածվում այն պահից, երբ Էդվինը հետ է պահանջում կանխավճար թողած $50,000, բայց կանխավճարի պայմանագիրն այդ ժամանակ ավարտված է լինում։ Ականատես եմ եղել մի պատմության, որը տեղի ունեցել իմ ծնողների ընտանիքի հետ, և որը երևի թե այնպիսի պատմություն է, որը այդպիսի մարդ չկա, որին անտարբեր է թողել։ Պատմությունը եղել է մայիս ամսին 2008 թվի, մի պարսկահայ գնորդ եկավ մեր տուն և ցանկություն հայտնեց մեր սեփական տունը գնելու, մեր բակը շատ հավանելով, մեր այգին հավանելով, ցանկություն հայտնեց գնելու, հետո ասաց, ինքը այդ կանգումար չունի, բայց շատ մեծ ցանկություն ունի, ինքը մեզ կտա $50,000 ամն դոլարին համարժեք դրամ, միայն մի պայմանով, որպեսզի մենք սպասենք 4 ամիս, տունը վաճառում ենք, որովհետև դրա կարիքը շատ կար։ Պատմությանը զուգահեռ ուշադրություն դարձրեք ականատեսի հեռախոսազրույցին, ինչպես է արդարանում օտարերկրյա գնորդը։ Ներողություն, ես Էդվինին եի խնդրում։ Էդվին, 250,000 արժողությամբ տունը այսօր արժի $150,000, մեր տոկոսներով պետք։ Ինչ ասեմ։ Իմ մեղքնա։ Այսուհանդերձ վկաների ներկայությամբ կնքում են տան արկու վաճարքի կանխավճարի պայմանագիր։ Հետագա քայլերը եւս Խալացյանների ընտանիքն անում է ըստ պայմանագրի կետերի։ Ամեն ինչ սկսվում է նոտարական գրասենյակից։ Մենք եղանք մի վայրում, որտեղ օրենքի չիմացությունը բացառված է։
Եթե ես սխալ եմ, դուք ինձ կուղեք։ Ուրեմն նոտարական գրասենյակում ասեցին, սա տան արգու վաճառքի պայմանագիր չի, ինքը նոտարական վավերացում չի ուզում։ Բեհի պայմանագիրը, կանխավճարի, նախավճարի, ոնց կուզեք անվանեք, կարող են կողմերը կնքել միմյանց միջև վկաների ներկայությամբ։ Ուրեմն մի նոտարի պատասխանը չբավարարեց, ես մտա երկրորդ նոտարի մոտ։ Երկրորդ նոտարը նույն բանը ասեց եւ ավելացրեց, որ մենք անհանգստանալու ոչինչ չունենք, որովհետեւ պետք է անհանգստանա այն անձը, ով գումար է տալիս, այլ ոչ այն անձը, ով վերցնում է։ Ականատեսը մանրակրկիտ ներկայացնում է պայմանագրի կետերը։ Նոտարական գրասենյակի հետ համաձայնեցված պայմանագիրն ինչպես է անհամաձայնության տեղի տալիս հետագայում դատարանում, մանրամասնում է ականատեսը։ Պայմանագրում կետեր կան, որ եթե կանխավճար վճարողը մտքափոխվում է, ինքը կորցնում է իր կանխավճարը, եւ եթե կանխավճար վերցնողներն են մտքափոխվում, իրենք պատրաստ են վճարել կանխավճարի կրկնապատիկը։ Էդվին, մենք քննարկում չենք արել միասին, քանի որ դու ոչ մի կերպ չես ուզում։ Զապիս անենք այդ բոլոր բաները։ Էդվին, չէ, ես պետք է զապիս անեի, երբ որ դու ինձ 50, ինձնից 50,000-ի փոխարեն 70-ն էիր ուզում եւ ասում էիր 14-ը ծախսել ես դատարանների եւ փաստաբանների վրա։ Դա ունենք սեփականաշ նորմա ենթակա 208 քառակուսի մետր հող, որը մեր 480-ին կից է։ Եվ պայմանագրում այդպեսի կետ կա, որ մենք պարտավորվում ենք դա սեփականաշ նորել։ Բայց միևնույն ժամանակ պայմանագրում կա կետ, որ եթե ինչ-ինչ պատճառներով այդ սեփականաշ նորումը տեղի չի ունենում, մեր պարսկահայ գնորդը համաձայնվում է պետության սահմանած տուրքի չափով, այսինքն քառակուսի մետրի համար կադաստրը ինչքան որ սահմանում է արժեքը, այդքան էժանացնել տանգինը։ Այդ պարագայում դա կազմում էր $8,000 համարժեք դրամ, բայց մենք անգամ իրեն առաջարկել ենք իջեցնել 8,000-ի փոխարեն 20,000։ Դուք պարտավորվել եք եւ հիմա պարտավոր եք դա սեփականաշնորհել։ Եվ եթե այսօր պետությունը պատրաստ չի ինձ վաճառել այդ հողակտորը, ես ոչինչ անել չեմ կարող։ Ու իրեն ցույց եմ տալիս իր ստորագրած պայմանագիրը, որտեղ ինքը համաձայնություն է հայտնել, հետո տեղեկանում ենք, որ ինքը պատրաստվում է մեր տան տարածքում կառուցել 5 հարկանի նորակառույց։ Ես իրենի շնորհակալություն եմ հայտնում, որ ինքը մեր տան տեղում չի պատրաստվում ատոմակայան կառուցել եւ ինձ ատոմականի թույլտվություն չի ուզում։ Ես վաճառող կողմն եմ։ Դու եթե բիզնեսմեն ես ներկայանում, այն էլ պարտկահայ բիզնեսմեն ես, որ այնքան իրավունքներ ունի, որ մենք այստեղ չունենք, ես դա չեմ վախենում բարձրաձայն ասելուց, ուրեմն դու այնքան խելացի գտնվեիր, որ ամեն ինչ ճշտ է, հիմաներ այդտեղ կարող ես նորակառույց կառուցել, թե ոչ, նոր գայր մեզ կանխավճար տայի։ Այսքանից հետո Խալացյանների ընտանիքը կրկին զիջումներ է անում եւ այս քայլը բախտորոշ է դառնում նրանց համար։ Էդվինը նորից հայտնվում է ու նորից հանդես գալիս տարօրինակ առաջարկով։ Եկեք ձեր անունով, ձեր կադաստրի գրքերով ձեր տունը գրավ դնեմ բանկում, գումարը վերցնեմ տամ ձեզ, հետո ասում եմ ես կվաճառեմ այդ տունը, ինչ որ ես չեմ հասկանում, ինչ մախինացիան է։ Մեքենայությունները տեղափոխվում են դատարանի դահլիճ։ Ակարատեսն այսօրվա պես է հիշում այդ օրը։ Ուրեմն ես շատ եմ լսել, հեռուստատեսությամբ տեսել դատական նիստեր, բայց այդպիսի դատական նիստ չէի տեսել, որտեղ հնարավորություն չեն տալիս դու որևէ բան ասես։ Ես միջնորդություն ունեմ անելու, հարցում ունեմ անելու, նախագահն ասում է, դատական նիստը արդեն հայտարարել են փակված։ Հետո արդեն առաջին աճանում պարտվեցինք, վերակնիչում բնականաբար պարտվեցինք, վճռաբեկը մեր գործը վարույթ չընդունեց, արդեն 3 աճանում, 3 աճան հաղթած, ուտար երկրացին իրեն ոնց կպահի։ Ինքը այդ դիրքով ու տեսքով եկավ մեր բակ ու ասեց, ես պատրաստ եմ ձեզ ևս 30,000 տալ։ Ստացվում է, որ $250,000 աջողությամբ տունը իրանցի գնորդը պատրաստվում է գնել ընդամենը $80,000-ով։ Ու երբ որ այդ 250,000-ի եւ 80,000-ի տարբերությունը երևի թե ֆանտաստիկա, չէ՞։ Ինքը ասեց, ես այսպես թե այնպես սա ձեռք կբերեմ, որովհետեւ իմ մեջքին MC մարդիկ են կանգնած, դուք ով ունեք։ Եվ ասեց, աջուրդ կլինի, 10 օրը 1, թե 20 օրը 1, 10% գինը նորից իջնում, ա։ Եվ ասեց, վերջում ասեց, ես ձեր տունը ձեռք կբերեմ այնքանով, ինչքանով, որ ես եմ ուզում։ Հետո այնքան համեստ գտնվեց, եկավ ասեց, դուք ինձ հիմա 50,000-ի փոխարեն պետք է տաք 70,000, ասեցի ինչու, որովհետև ասեց,
ես 14,000 ծախսել եմ դատարանների եւ փաստաբանների վրա եւ ասեց 6,000 էլ, ասեց եթե իմ 50,000 այսքան ժամանակ լիներ բանկում, վրան տոկոսներ կգային։ Իսկ ասացին մեզ, ով պետք է վճարի, որ 250,000-ից այսօր մեր տունը 150,000-ով չենք կարողանում վաճառել, բայց այն ժամանակ մենք ունեինք գնովներ 250,000-ով։ Մի խոսքով ինքը ասաց, ես ձեր հետ խոսելու բան չունեմ, դուք փողերը պատրաստեք։ Շարունակեք մնալ ականատեսի հետ, ռոպեներան իրական պատմության ավարտն է։